2017 թվականի սեպտեմբերի 18-ից 20-ը Երևանում կկազմակերպվի փոխադարձ վստահություն, միասնականություն և պատասխանատվություն խորագրով Հայաստան-Սփյուռք համահայկական 6-րդ համաժողովը։ Համաժողովի ընթացքում կկազմակերպվեն ընդհանուր քննարկումներ նվիրված համազգային առաջնահերթություններին, հայապահպանության, արտակարգ իրավիճակներում հայտնված հայության օգնելու, Հայաստանի Հանրապետության անվտանգության բարձրացման և տնտեսական զարգացման խնդիրներին և դրանցում Սփյուռքի ունենալիք դերակատարությանը։ Համաժողովը կանդրադառնա նաև Հայաստան-Սփյուռք համահայկական 5-րդ համաժողովի որոշումների կատարման ընթացքին։ Կառաջադրվեն առաջիկա տարիներին Հայաստան-Սփյուռք գործակցության ամրապնդման ուղղված նոր ծրագրեր։